վստահությունը վերականգնելը կամ կառուցելը մեկ տարբերակ ունի։ Խոսքդ պետք է քո գործի հետ բռնի։ Ժողովուրդն է ընտրում կառավարությունը եւ ժողովուրդը պարտավոր է պահանջել եւ պիտի պահանջի կառավարությունից կատարել բոլոր այն խոստումները, որը կառավարությունը տվել է։ Եթե կառավարությունը տեսնում է, որ կարող է խոսք տալ մեկ բան, անել ճիշտ ուրիշ բան, հետո գալ, ֆրցնել, խաբել, էլի վերընտրվել, այդ կամուրջը չի լինելու։ Ձևական կամուրջ է լինելու, գալով ասի ձեզ սիրում եմ, գիշերները երազներումս միայն ձեր մասին եմ բան անում, ձեզ եմ տեսնում, միայն դուք եք, որ կաք եւ այլ եւ այլ, բայց սենց է, կամուրջը միակողմանի է լինելու։ Սենք քվեները միակողմանի գալով են դեպի իշխանություն, հակառակ կողմի վրա բարեկեցություն եւ այլ այլ չի աշխատելու, այդ միակողմանի կամուրջ է դառնալու։ Սենց մի նեղ կամուրջ էլի, որ սենց քվեն գալիս է, բայց հետո ոչ մի բան չի գնում։ Այսօր այդ վիճակն է։ 21 թվականը իրենց խոստումների, իրենց նախընտրական ծրագիրը որևէ մեկը վերցնի կարդա։ Ոչինչ չեն արել։ Ոչինչ, երևի սխալ, 80%-ից ավելը ոչ միայն չեն արել, արել են ճիշտ հակառակը։ Դրա համար գամ հետևյալը, այդ կամուրջը կառուցելը ունի մեկ բան՝ վստահություն։ Վստահության համար իշխանությունը պետք է խոսքի տեր լինի, պետք է պատասխանատու իշխանություն լինի, ժողովրդի գլխին փորձակ չբերող իշխանություն, հակառակը ժողովրդի անվտանգության եւ բարեկեցության մասին մտածող իշխանություն։